Քննարկում ենք հարց համար 16 Հայաստանի Հանրապետության կառավարության 2001 թվականի նոյեմբերի 17-ի համար 1121 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյան։ Համեցեք պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում կառավարության 2001 թվականի 1121 որոշման մեջ փոփոխություններ կատարելու կառավարության որոշման նախագծի փաթեթը, որով նախատեսվում է նորմավորել եւ սահմանել պետական բազային ֆինանսավորման ծրագրերում ներգրավված գիտական աշխատողների նվազագույն աշխատավարձերի սանդղակը։ Նախագիծը մշակվել է վարչապետի մոտ կայացած գիտության ոլորտի զարգացման հարցերին նվիրված քննարկման եւ համապատասխան հանձնարարականների հիման վրա։ Նախագծով նախատեսվում է 2022 թվականից սահմանել գիտական աշխատողների եւ գիտական ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձանց աշխատավարձերի նորմավորման սանդղակ, ըստ որի մինչև 2025 թվականը նախատեսվում է աշխատավարձերի աստիճանական աճ, մինչև հանրապետության մասշտաբով այսօրվա համար որոշակիորեն մրցունակ աշխատավարձային սանդղակ։ Նախագծի նպատակն է գործող գիտնականներին ապահովել պատշաճ աշխատավարձով, ստեղծել պայմաններ դեպի գիտության ոլորտ երիտասարդ կադրերի ներհոսքի ապահովման համար, ինչպես նաև ուրվագծել գիտության ոլորտում մասնագիտական աճի ճանապարհը։ Առանձնահատուկ պետք է նշել, որ աշխատավարձի ավելացումն արվելու է ատեստավորման հիման վրա եւ հիմք է ստեղծելու կատարողականի միջազգային չափանիշներին համապատասխան պահանջների սահմանման համար։ Նախագիծը շրջանառվել է 8 գերատեսչություններով եւ Գիտությունների ազգային ակադեմիայում։ Ամփոփաթերթը կցված է որոշման նախագծի հետ, ես ուղղակի ցանկանում եմ երկու թիվ ընդհանրապես հրապարակել, որպես օրինակ, թե ինչ է մեզ սպասվում։ Օրինակ, այժմ գիտաշխատողի ամսական միջին աշխատավարձը կազմում է 90.4 հազար դրամ, 90.400 դրամ։ Եվ այս մեր առաջարկից հետո, ընդունումից հետո 2025 թվականին 90.400 դրամը կդառնա 276 հազար դրամ։ Գիտական ստորաբաժանման ղեկավարի աշխատավարձը այսօր, այս տարի կազմում է 141.400 դրամ եւ 2025 թվականին կկազմի 477.200 դրամ։ Նման այս թվերը իհարկե շատ լավ ցուցադրում են, թե ինչ սրընթաց շեշտակի փոփոխություն է տեղի ունենում եղածի համեմատ։ Սրա համար նախատեսվում է 22 թվականին ավելացնել ֆինանսավորումը 3.6 միլիարդ դրամով, 23 թվականին 2.2 միլիարդ դրամով, 24 թվականին 2.4 միլիարդ դրամ եւ 25 թվականին 2 միլիարդ դրամով։ Կարծում եմ սա որակական լուրջ փոփոխություն է ոլորտում, գիտության ոլորտում եւ նման թռիչքաձև փոփոխություն ես չեմ հիշում, որ երբևէ եղած լինի նախկինում։ Այնպես որ առաջարկում եմ հաստատել։ Խնդրեմ պարոն Ավինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծի վրա ակտիվորեն աշխատել ենք պարոն Դումանյանից հետ, գիտության կոմիտեի հետ, եւ գիտության ոլորտում կարևորագույն բարեփոխումներից մեկն է բազային աշխատավարձերը փաստացի 2010 թվականից անփոփոխ են մնացել եւ այս քայլով մենք շարունակում ենք այն հանձնառությունը, որ ստանձնել ենք դեռևս 2019 թվականից գիտության նկատմամբ եւ աշխատավարձերի վերանայման եւ ծրագրային ֆինանսավորման ավելացման եւ ենթակառուցվածքների ֆինանսավորման ավելացման ուղղությամբ։ Պարոն Դումանյանը մի քանի թիվ նշեց, ես եւս մեկը նշեմ, մենք մոտավորապես հաջորդ տարվանից փաստացի կրկնապատկում ենք բազային աշխատավարձերի
չափաքանակը այսօրվա 4 միլիարդի փոխարեն մոտավորապես 7.8 միլիարդ դրամ է լինելու եւ 2025 թվականին 4 միլիարդը դառնալու է 14.4 միլիարդ դրամ։ Եվս մեկ օրինակ բերեմ գլխավոր գիտաշխատողի օրինակը բերեմ, միջինում այսօր աշխատավարձ 138,000 դրամ է, հաջորդ տարի նրա աշխատավարձը միջինում լինելու է 367,000 դրամ, իսկ 2025 թվականին մոտավորապես 553,000 դրամ, եւ անհրաժեշտ է նաեւ ընդգծել, որ նշածս թվերը վերաբերում են զուտ միայն բազային աշխատավարձին եւ չեն վերաբերում ծրագրային ֆինանսավորմանը, որը նույնպես մենք այս տարի ավելացրել ենք, եթե հիշում եք, կառավարությունը 2.7 միլիարդ դրամ հավելյալ հատկացրել է գիտպետկոմին ծրագրային ֆինանսավորման ավելացման համար եւ արդեն իսկ մեկնարկել են հնգամյա ծրագրեր այդ ֆինանսավորմամբ եւ նաեւ այդ ֆինանսավորմամբ որոշ լաբորատոր սարքավորումներ են ձեռք բերվում եւ կարծում եմ իհարկե ֆինանսավորումը ամենակարևոր բաղադրիչներից մեկն է բարեփոխումների, բայց նաեւ կան ոչ ֆինանսական բարեփոխումների կա ոչ ֆինանսական բարեփոխումների շրջանակ, որի վրա մենք նույնպես մեծ ուշադրություն ենք դարձնում։ Ուզում եմ շեշտել, որ այս սանդղակին անցում կատարելու համար գիտաշխատողները կարող են անցումը կատարել, եթե նրանք անցել են ատեստավորում վերջին 1 տարվա ընթացքում կամ սրանից հետո կամավոր կերպով կանցնեն ատեստավորում եւ ատեստավորման պահանջներն էլ մի փոքր ավելի հստակեցվում են եւ կարծում եմ գիտության ոլորտում Հայաստանի նման երկիրը ունեցել է Ալիխանյաններ, Մերգելյաններ եւ Համբարձումյաններ, որևէ բան մեզ չպետք է խոչընդոտի նման գիտնականներ ունենալ նաև տեսանելի ապագայում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Ավինյան։ Ըստ էության արձանագրեցինք, որ առաջիկա 3 տարիների ընթացքում գիտաշխատողների բազային աշխատավարձների ֆոնդը ըստ էության քառապատկվում է։ Բայց այստեղ նրբություն կա, եթե ես սխալ եմ հասկացել ինչ որ նրբություն, խնդրում եմ ինձ ուղղել, որ նախ զուգահեռ ինչպես ուսուցիչների դեպքում ատեստավորման գործընթաց է ձեռնարկվելու, այսինքն որպեսզի մենք համոզված լինենք, որ ոչ թե ըստ ուղղակի հաստիկացուցակի ենք ավելացնում աշխատավարձները, այլ ըստ որոշակի որակական չափանիշների։ Եվ սա ամենակարևոր առանձնահատկություններից է։ Հաջորդ խնդիրը, որ գիտաշխատողները իրենք որոշակի ֆինանսական հնարավորություններ ստանում են ոչ միայն բազային աշխատավարձով, այլև թեմատիկ հետազոտություններից նույնպես որոշակի եկամուտներ ունենում են, եւ եթե սա հաշվի ենք առնում, կախված թեմայից, կախված գիտական խմբից, աշխատանքից, որը արվում է, այսինքն Հայաստանում գիտնականի աշխատավարձը կարող է ոչ թե կարող է դառնում է լրջորեն մրցունակ աշխատաշուկայում առկա այլ աշխատանքների հետ համեմատ, եւ եթե հաշվի առնենք, որ այս ծրագիրը ճիշտ իրագործվելու պարագայում ինքը նաեւ պետք է արդյունքներ բերի, ըստ էության կարող ենք ասել, որ աշխատավարձների բարձրացման մեխանիզմ է գործարկվում եւ գիտությամբ զբաղվելը ավելի գրավիչ դարձնելու մեխանիզմ է գործարկվում, որը իր բարերար ազդեցությունը պիտի ունենա ոչ միայն գիտության ոլորտի, այլև ամբողջ տնտեսության համար, եւ սա էլի ճիշտ եք նկատում, պարոն Դումանյան, բավական երկար ժամանակ քննարկվող առանցքային հարցերից մեկի լուծումն է եւ այս տարի մենք արդեն 2 որոշում ենք այսպիսի ընդունել։ Ուզում եմ նաեւ ընդգծել, թե ինչի հետ է կապված ժամանակաշրջանը, ինչու են այդ որոշումները կայացվում հենց այս ժամանակաշրջանում։ 2019-20 թվականներից մեկնարկեց բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի մշակումը եւ այս որոշումները շղթայի մի մասն են։ Նախ մենք ընդունեցինք օրենքը, այսինքն ըստ էության համակարգի գործունեության մասին որոշակի ինստիտուցիոնալ հենք ստեղծեցինք, որից հետո արդեն նաև ֆինանսավորման ավելացման մեխանիզմը գործարկեցինք։ Այդ շղթայի երրորդ օղակը պետք է լինի արդեն կոնկրետ արդյունքը, որը մենք պետք է ակնկալենք։
Շատ կարևոր եմ համարում, որ մենք այսօր կարծում եմ պատահական է համընկել, բայց համընկումը իրականում պատահական չէ, որ մենք մի կողմից ընդունում ենք նախակրթության չափորոշիչը, մյուս կողմից ընդունում ենք գիտության ֆինանսավորման ավելացման վերաբերյալ որոշում, որովհետև մենք միշտ եւ հիմա նաեւ այս օրակարգը մի փոքր թեթևացնելուց հետո մենք այս ամեն ինչը դիտում ենք որպես շղթայի մի օղակ, արդեն քննարկել ենք, որ ժողովրդագրությունն էլ պետք է այս շղթայի ամենասկզբից ավելանա եւ ժողովրդագրություն, նախակրթություն, հանրակրթություն, բարձրագույն կրթություն, որից մի հատվածը ճյուղավորվում է դեպի գիտություն, մյուս հատվածները արդեն մասնագիտացումների հետ կապված խնդիրը մենք պետք է լուծենք, շատ կարևոր խնդիր ունենք չլուծված կապված ընդունելության տեղերի հետ, որը մենք քրոնիկ ձևով արդեն շատ երկար ժամանակ Հայաստանում խնդիր է, որ մենք բուհական տեղերի բաշխումը եւ միջին մասնագիտական համակարգի տեղերի բաշխումը մենք այնուամենայնիվ բանաձևային կապը աշխատաշուկայի եւ տնտեսության հետ չենք կարողացել մինչեւ օրս ձևակերպել եւ ահա այս ժողովրդագրությունից միջև բարձրագույն կրթություն, մասնագիտական կրթություն եւ արդեն ճյուղավորում ըստ մասնագիտություններին պետք է դառնա մեր ամբողջական տնտեսության եւ հանրության կյանքի կազմակերպման կարևոր ինստիտուտներ պետք է դառնան եւ ըստ էության շատ ուրախ եմ, որ մենք այս ճանապարհին շատ երկար նախապատրաստական աշխատանքներից հետո արդեն կայացնում ենք կոնկրետ որոշումներ, սա իսկապես չափազանց կարևոր է, արդյոք երկար տևեց այս որոշումների կայացումը թե ոչ, ես կարծում եմ, որ ոչ, որովհետև շատ բարդ գործընթաց է, իմիջայլոց եկեք անակնկալ չլինի, եթե հանկարծ ընթացը սպառվի, որ մենք այս որոշումների մեջ դեռ պետք է լրամշակման աշխատանքներ իրականացնենք, որովհետև ըստ էության նոր մեխանիզմ է գործարկվում, որը փորձաշրջանով պետք է ի ցույց դնի առավելությունները եւ թերությունները, այն որ միանշանակ անթերի չի լինելու դա հաստատ է, այնպես որ շատ կարևոր գործընթաց է սկսվում։ Պարոն Քերոբյան, բան ունեիք ասելու համեցեք։ Հարգելի գործընկերներ, գիտեք, մենք շատ ենք խոսում նրա մասին, որ պետք է ունենանք գիտելիքահեն տնտեսություն, գիտահեն տնտեսություն եւ սա շատ լավ օրինակ է, որ մենք այդ ուղղությամբ էական քայլ ենք կատարում, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը որևէ այլ ընտրանք չունի, բացի գիտահեն տնտեսություն ունենալուց։ Իհարկե կան գործընկերներ, որոնք կուզեն, որ փոփոխությունները շատ ավելի կարճ ժամանակահատվածում տեղ ունենային, քան 4-5 տարում, բայց սա էլ ոնց որ լավ հեռանկար է, որպեսզի մարդիկ, ովքեր ուզում են գիտությամբ զբաղվել, ես էլ եմ ուզեցել գիտությամբ զբաղվել, այնուամենայնիվ ընտրեն գիտնականի ճանապարհը եւ իրենց իղձերը, իրենց ստեղծագործական մտքերը կարողանան իրագործել եւ օգնել Հայաստանի Հանրապետության տնտեսության կայացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, այստեղ մի շատ կարևոր նրբություն եմ ուզում նկատել, որ տեսեք, այստեղ միայն կառավարության որոշումների մեջ չի խնդիրը։ Մեխանիզմը շատ կարևոր է, որ համաձայնեցվում է նաև որոշակիորեն քննարկվում է գիտական հանրության հետ։ Իհարկե այնտեղ այնպես չի, որ կոնսենսուսի մենք կարողանում ենք հասնել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դեռևս 2019 թվականին մենք բյուջեի գիտական հատվածի բաշխման նոր մեխանիզմ էինք փորձում գործարկել, թեմատիկ ֆինանսավորման մեխանիզմը, եւ ըստ էության այս լուծումը այն լուծման արդյունքում առաջացած, այսպես ասած, բանավեճի հանգուցալուծման արդյունք է։ Այսինքն մենք իրականում այս process-ը սկսել ենք 2019 թվականին, փորձելով շատ ավելի արագ որոշումներ կայացնել, բայց այդ արագ որոշումներ կայացնելու մեր փորձը հաջող էր այնքանով, որ այս խոսակցությունը, այս բանավեճի բան արեց, հարուցեց, եւ այս բանավեճի արդյունքում մենք ստացանք կոնկրետ լուծումներ, որը իհարկե պետք է շարունակվի։ Նկատի ունեմ դեռևս
19 թվականի բյուջեի մեջ ենք մենք փորձել թեմատիկ ֆինանսավորման մեխանիզմը դնենք, այնպես որ արագության առումով մենք իրականում խնդրեմ չենք ունեցել, խնդիրը մեխանիզմի ամբողջական գործարկումը պիտի լիներ։ Այլ հարցեր համեցեք։ Ես նաև ուզում եմ ավելացնել, որ մենք շատ լրջորեն ենք վերաբերվում նրան, որպեսզի կրթական համակարգը ծառայի տնտեսությանը եւ այս տարի հասցրել ենք 18 ասպիրանտական տեղի պատվեր ստանալ մասնավոր հատվածից, այսինքն բիզնեսները տվել են իրենց թեմատիկ առաջադրանքները եւ դրա փողը, որպեսզի կրթական համակարգը պատրաստի այն կադրերին, որոնք իրենց պետք են։ Իհարկե այստեղ միայն ասպիրանտական տեղերին է վերաբերվում, բայց մենք պլանավորում ենք այս ամբողջ սպեկտրով պատրաստվել եւ մյուս տարվա համար արդեն ճիշտ պատվեր տալ կրթական համակարգին։ Շատ լավ։ Դա էլ է դժվար աշխատանք, որը պետք է արվի։ Էլի ուզում եմ հիշեցնել, որ 2019 թվականից մենք փորձում ենք այդ փոխկապակցվածությունները ստեղծել, բայց որոշակի դժվարություններ կան, որ ինստիտուցիոնալ եղանակով պետք է հաղթահարենք։ Այլ դիտարկումներ կան, չկան ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է։